Եթե Արցախը դատարկելուց եւ Ադրբեջանին տալուց հետո Փաշինյանը շարունակում է մնալ երկրի ղեկավար, նշանակում է Հայաստանում չկա ժողովրդավարություն, չկա խորհրդարան, չկան հակակշիռներ։ Հայաստանի նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը վերլուծել է Եվրախորհրդարանում Հայաստանի վարչապետի ելույթը, որտեղ Փաշինյանը ոչ մի խոսք չի ասել արցախցիների վերադարձի մասին, մեղելով արցախյան հարցի վերջին մեխը։ Amena vara batuți ora sur asta nu ca jovătăvărțiun, ai nevor pașian te șarna gume, mânal e grigătin. Ai să arhavit teto, e me gotrețin arțacă. Da dar gețin arțacă, ai să iergu te pierit teto, e gheghi regavar șarna gume mânal. Ișhauti an gheghin, dar ne șarna gume ora asta nu ca ișhaut, ca jovătăvărțiun. Voce jovătăvărțiun e drum, ai pusem do jovătăvărțiun e drum. Նման իրավիճակներում վարչապետը 5 րոպե չէր կարող դիմանալ։ Նրան ուղղակի գվրընտեին այդ պաշտոնից։ Բայց Փաշինյանը այսօր դեռ մնում է այդ պաշտոնին, դա նշանակում է Հայաստանում իսկա ոչ չկա ժողովրդավարություն։ Նույնիսկ չկա խելո ժողովրդավարություն։ Դա նշանակում է չունենք խորհրդարան, դա նշանակում է չկան հակագիշերներ։ Եվ նման իրավիճակ կարող է լինել միայն ու միայն ավտորիտար պետություններում, բռնապետություններում։ Եվ չփոխտապար այսօր Հայաստանը բռնապետության այդ եսին է։ Մենք մտնում ենք արդեն այդ բռնապետության փուլը։